Մասնակցել եք ընտրություններին, ինչպես կգնահատեք ընտրական գործընթացը։ Այո, շատ լավ։ Այո, շատ ազնիվ, արդար, նախորդներից լավ, վստահելի ընտրություն էր։ Ես որ ներկայի նորմալ անցավ, բայց գիտեմ, որ բազմաթիվ անօրինականություններ են կատարել, ուրիշներից լսածների հիման վրա, ստույգ ինքս ոչինչ ասել չեմ կարող։ Անպայման, հա։ Ինչպես մնացած ընտրությունները։ Այո։ Իսկ ինչ գնահատականը, ինչպես անցան։ Նորմալ։ Այո։ Ինչ է կարծում, ինչպես անցան ընտրությունները։ Նորմալ, ինչպես կարգներ։ Ես գոհ եմ։ Ես մասնակցել եմ ընտրություններին, նախ բարև ձեզ, շատ հիանալի անցել։ Ոչ։ Սպասելի էին արդյունքները։ Այո։ Այո։ Թվում էր, թե ամեն ինչ նորմալ հիմքերով է ընթանում եւ ասենք ճիշտ էր կազմակերպված, բայց ոքան կարդարացվի ես չեմ կարող ասել, որտեւ կուլիսների հետևում շատ բաներ են կատարվում, որոնցից մենք սովորական ժողովուրդը անտեղյակ է։ Հա։ Հա, ինձ համար կոնկրետ սպասելի է։ Իհարկե, իհարկե։ Այսինքն նման արդյունք սպասելի է։ Այո։ Ճիշտ է, ես ուրիշ կուսակցությունից եմ եղել, չէի սպասում, որ ինքը դուրս կմնար, բայց սպասում էի։ Ամեն ինչ անցել է արդար խաղաղ պայմաններում։ Ըստ ձեզ, ամենաշատը ինչ ընտրախախտումներ եղան։ Իմ տեսադաշտում ընտրական խախտումներ չեն եղել, ոչ էլ լսել եմ խախտումների մասին։ Չէ, այդպես ակտիվ կողմնակից չեմ, չէ։ Չեղավ։ Գիտեք, մեր երկիրն է, ես չեմ ուզում բողոքեմ իմ երկրից։ Ես ազգային մարդ եմ, գիտեք։ Որ չեմ մասնակցել, ես ինչ իմանամ։ Ամեն ինչ արդարացի էր։ Չնչին։ Ոչ մի չեն եղել, ես եղել եմ մարդուն ու տարածաշրջանում, հանձնաժողովի վստահված անձ, հայկական վերածնունդ կուսակցությունից, ու ամեն ինչ անցել է խաղաղ։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, համենայն դեպս ինչպես էլ որ անցան, հազատ իրենց ձեռքերում ամեն ինչ։ Ինչով տարբերվեցին այս ընտրությունները նախորդներից։ Այս անգամ մարդիկ ավելի աշխուժ էին, ավելի շատ մասնակցեցին։ Դե այդ մատնահետքերի պահը, որ հաստատ նույն մարդ, մեկ մարդ պիտի ընտրել, էլ իմ փոխարեն ոչ մեկ չէր կարող ընտրել երկրորդ անգամ։ Երևի դա մատնահետքեր, չգիտես, չգիտեմ, առանձնապես միայն այդ մատնահետքերի տարբերությունը զգացի ես։ Տարբերվեց, ավելի պարզ բաներ եղան, ավելի պարզ, ավելի հասկանալի բաներ եղան։ Այո, սա ավելի արդարացի էր։ Մարդկանց ոչ շատ է։ Սովորականի պես ինչ-որ տես շատ քիչ չէ, եւ ավելի մեծ հավատով էին մարդիկ գնում ընտրության։ Մարդիկ ավելի գիտակցաբար էին գնում ընտրության, ցանկություններով եւ սպասելիքներով։ Տարբերվում է նրանով, որ նախորդ ընտրություններին լցոնումներ եղել է, միջադեպեր եղել է, բայց այս անգամ չի եղել։